Ձեզ ուզում եմ երկու բառով ասեմ, որ մեր 10-րդ այցն է, մեր Սմբատը, մեր պացիենտը տարիներ առաջ վիրահատել են ողնաշարի միջլորեն սկավառակի ճողվածք, գլկասրգանային հատվածում, հետո սկսել է վատի գնալ, ոտքի ցավեր, մեջքի գլկատեղի սուր ցավեր, փառք Աստծո 8-րդ այցն է, կարողանում է արդեն բարդ վարություն կատարել, շատ լավ է մոտը։ Ինքը կասի երկու բառով, հիշեցնեմ, որ ինչ չափսի ճողված որ լինի ձեզ առաջարկել վիրահատություն, հիշեք, դա ողնաշարի կոտրված չի, որ պարտադիր պետք է մարդ վիրահատվի։ Պետք չի վիրահատել։ Հիմա երկու բառով խնդրում եմ։ Բարև ձեզ, Սմբատն եմ ես։ Ուրեմն ունեցել եմ ողնաշարի գրիժա, շատ վատ վիճակով, անցել եմ վիրահատություն, բայց ոչ մի փոփոխություն, լրիվ դեպի վատը։ Հետո մեր հարազատները այցելել մեր հարգարժան բժշկի մոտ, իմացել եմ, ես նույնպես գալիս եմ ստեղ և բոլորին խորհուրդ կտամ, ով որ ունի խնդիրներ, այցելել մեր բժշկի մոտ։ Հիմա ցավերը ո՞նց են, նորմալ։ Հիմա ահագին փոփոխություն ունեմ մոտս, դեպի լավը։ Արդեն 8-րդ այցն է։ Առաջ օրվա հետ չենք համեմատի, հիշում ես, առաջ օրվա չէ, հիմա շատ լավ։ Ստուգել անգամ պարկաստելուց չէր կարողանում պառկել։ Չէ, շատ լավ է, մեր բժիշկը, մեր մնացած անձնակազմը լրիվ հոգատար ձևով անցկացնում են վարժությունները։ Ով որ խնդիր ունի, այցելել են բժշկի մոտ, լավ կլինի բոլորի մոտ էլ։ Առողջություն ցանկանում։ Առողջություն։